Հաստաբան Լեռնի Քովանցյան 2011 թվականից հարտունյանները ինձպես տայեցին, որպեսզի վարեմ իրենց քաղաքացիական գործերը։ Դրանք այդ ժամանակ երկուսն էին, առաջինը GH Store, այդ պահին երկուսն էին, դրանից է զբաղվում էի հանձն է առել Սևակարզունու հայցի հիման վրա հարուցված քաղաքացիական գործը, որով Սևակարզունին հարտունյաներին պահանջեր ներկայացվել շահույթի 25%-ի չափով։ Ուրեմն այդ գործն էլ տրամաբանական առումով եւ իր ընթացքով նման է քրեական գործին։ Մի քանի մանրամասներ այդ գործից, ուրեմն Սևակարզարնին հայց է ներկայացրել գումարային պահանջով, սակայն հայցապահանջ չի նշել։ Բայց չգիտես ինչու դատարանը վարույթ է ընդունել այն դեպքում, երբ որ հայցադիմում ներկայացնելու պարտադիր պահանջներից մեկն է, եթե գումարային պահանջ է ներկայացրած, համենայն դեպս դատարանը վարույթ է ընդունել եւ շուրջ 1 տարի 3 ամիս է այդ գործի քննությունը ընթանում է, որևէ մեկից հայտնի չէ, այդ թվում նաեւ դատավորին, թե Սևակարզարնին որքան գումար է պահանջում, բայց այստեղ ակնհայտ է գործի ընթացքից, այդ 1 տարի 3 ամսվա ընթացքում, այդ ընթացքից ակնհայտ է, որ այդ հայց ներկայացնելը բացառապես մեկ նպատակա հետապնդում՝ հարթունյաների ունեցվածքի վրա արգելանք դնել։ Իհարկե այդ նպատակ նաև իր ճյուղավորված նպատակներն ունի, բայց արգելանք դնելու իմաստով ըստ էության դատարանը այս պահին մի գործառույթ է իրականացնում, որ հարուստ չէ դատարանին, ամենքերբ այդ արգելանքը պահելու իմաստով գործի վարույթ է կասեցնում, փորձակնություն է նշանակում։ Ուրեմն փորձակնությանը տրամադրում է նյութեր 2004-10 թվականի հարթունյաների ունեցվածքի վերաբերյալ այն դեպքում, երբ որ ինքը Սևակարզարնին պահանջում է 2009 թվականի հուլիսից մինչև 2010 թվականի սեպտեմբերի 25-ը ներառյալ այդ ժամանակային ընթացքում հարթունյաների տնտեսական գործունեության արդյունքում իհայտ եկած մաքուր շահույթի 25%-ը։ Թե ինչ կապ ունի հարթունյանների սեփականությունը հանդիսացող եւ ձեռնարկատիրական գործունեության հետ որևէ առնչություն չունեցող 2004-5-7-8 թվականի ձեռքբերված գույքերը, այս հարցը բնականաբար բարձրացվեց, սակայն դատավորին դա չէր հետաքրքրում եւ նշանակեց փորձակնություն, եւ դա մեկ միջոց էր, եւս մեկ միջոց էր, որպեսզի արգելանքները մնային ուժի մեջ, վարույթը կասեցվեր, այսինքն անորոշ ժամկետով այդ անհիմն արգելանքները շարունակվեին, այն իմաստով, որ կոնկրետ տվյալ դեպքում Հայաստանում գտնվում է Նարեկ Հարթունյանը, Նարեկ Հարթունյանը որևէ հնարավորություն չունենա օգտվել իր բանկային հաշիվներից, իր անձնական գույքից, բայց ընդամենը 3 է ստացա Հայաստանի Հանրապետության փորձագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպության կողմից տրված փորձագետի եզրակացությունը, որը շատ զավեշտալի փաստաթուղթ է, ինչ-որ քրեական գործով նշեցին թվաբանությունների հարց կամ մեկ մյուս, ուրեմն այս փաստաթուղթը ես ձեռքի տակ ունենալով, եթե մեկ այլ անձ ձեռքի տակ ունենար, չէր հասկանա, թե սա ինչ գործի վերաբերյալ է։ Ասեմ ինչու։ Նախ հայց ներկայացել էր Սևակարզարնին 2010 թվականին եւ գործի համարն էր 27-11, բայց եթե փորձագետի եզրակացության հենց հայցի առարկան, հայցի առարկայի մասն ենք կարդում, այսինքն որ գործով է նշված է, ըստ հայցի GH Storage Enterprises SP-ի ընդդեմ Սևակարզարնու Արտյոմ Մարտիրոսյանի, միանգամայն այլ գործի հայցի առարկան է նշված։ Այսինքն դատարաններում էլ տարբեր գործեր, եթե հարթունյաներ ունեն 3 գործ կամ 4 գործ, կարող են շփոթել դրանք, խառնել իրար, որովհետև ըստ էության մեկ նպատակի է հետապնդում այդ բոլոր գործերը։ Ամենքերբ գույքը արգելանքի տակ պահել, հոգեբանորեն ճնշում գործադրել, ցույց տալ այդ իշխանությունը, որ դատական իշխանությունով կարող ենք ձեզ ճնշել, եւ սա էլ մի միջոց է, որպեսզի կլինի դա քրեական գործով, կլինի թե ուրիշ հարցերով, որոնք արդեն երկրորդ, երրորդ պլանում են այս պահին, որպեսզի որևէ ընդհանուր եզրեր ունենան։ Եվ ես փորձագետի եզրակացությամբ նաև մեկ այլ զավեշտալի չէի ցանկանա ներկայացնել, սա ուղղակի այնպիսի բաներ է, տվյալներ է գրված, ուրեմն փորձակնություն իրականացնում են 2 փորձագետներ, մեկը 29 տարվա ստաժով, մեկը 5 տարվա ստաժով,
Շարադրվում է ամբողջ նյութերը, ինչ է տրամադրվել մեկ մյուս մյուս եւ վերջում նշվում է որ գործի նյութերը յետեն վերադարձնում առանց նախաձեռնողի կողմից ամսատվով դատահաշվապահական ապրանքագիտական համալիր փորձակնություն նշանակելու մասին կայացված որոշման պահանջները կատարելու այդ մասին կազմելով եզրակացություն։ Իսկ պատճառաբանությունը ինչ է։ Փորձագետները իրենք հանձն են առել կազմել փորձագետի եզրակացություն, բայց նրանում արձանագրված է, որ մենք չունենք փորձագետներ։ Իսկ կոնկրետ մասնագետ փորձագետների կողմից է կազմված այս փաստաթուղթը։ Այսինքն մի իրավիճակ է, որ ասենք դրան զանգի սեղմակը սեղմենք, ինչ որ մեկը ներսից պատասխանի, որ տանը մարդ չկա։ Այսինքն սա այս շուրջ երկու ամիս այս նյութերը գտնվել են փորձագիտական կենտրոնում։ Փորձակնության ընդհանրապես չպետք է ուղարկվեր այս նյութերը, ընդհանրապես փորձակնություն չպետք է իրականացվեր, դրա վերաբերյալ մանրամասի հիմնավորումները կա։ Այսինքն սա ևս երկու ամիս այդ գործը արհեստական ձգձգելու, միգուցե ես չգիտեմ, երեք եմ ստացել, միգուցե մեկ այլ փորձագիտական կենտրոնի ուղարկեն, համենայն դեպս միտումը ակնհայտ է, որ գործը ձգձգելու երկու ամիս փորձակնությամբ, մեկ ամիս չգիտեմ ինչով, եւ փորձագետի եզրակացության հետ միասին նաեւ ծանոթություն ենք ստացել դատարանի, որ հաջորդ դատական նիստը նշանակում է ապրիլի 24-ին, այսինքն երկու ամիս անց։ Դե հիմա էդ էլ մի պատճառ է, եւս երկու ամիս կհետաձգվի։ Մեզ համար այս տեսակի ձգձգումները անհիմն, անհեթեթ ձգձգումները, այստեղ արդար դատականության մասին խոսել, ժամկետների մասին խոսել, չգիտեմ, լրիվ ավելորդ է։ Համենայն դեպս քաղաքացիական գործով այս իրավիճակն է, բայց ի տարբերություն քրեական գործով, որտեղ կոնկրետ քրեական մեղադրանք առաջադրելու խնդիր կա, տեղի եղել է ապօրինի կալանավորում, մեկ մյուս, համենայն դեպս քաղաքացիական գործով հոգեբանականը ինչ որ կերպ կարողանում ենք դիմակայել, արգելանքները բնականաբար խոչընդոտ են հանդիսանում գույքը տնօրինելուն, ըստ էության սահմանադրական իրավունքն է խախտված հարթունյաների, իրենց ունեցվածքի վրա անհիմն արգելանք է կիրառված, որտեղ եթե լիներ հայցագին, նույն իրավիճակն է, ինչ որ քրեական գործով կիրառված հայցի ապահովումը, քննիչի կողմից հետ դրված արգելանքները, չկա հայցագին գումարային պահանջով չի կարող լինել հայցի ապահովում, հայցագինը պետք է հստակեցված լինի, ասենք 10,000 դոլար կամ 5 միլիոն դրամ, եւ դրա չափով կիրառվի հայցի ապահովում, այսինքն հնարավոր դրական դատական ակտի պայմաններում, որպեսզի բռնագանձվի այդ գումարը, բայց տվյալ դեպքում հարթունյաների ամբողջ ունեսվածքի վրա է դրված, այսինքն ստեղից կարելի է եզրակացնել, որ ամբողջ ունեսվածքի նկատմամբ հավակնություն ունեցող անձինք կան, հակառակ դեպքում ինչ որ սիմվոլիկ մի հատ պահանջ կներկայացվեր, դա էլ է մարտավարություն, ասենք պետական տուր քիչ վճարելու դիտավորությամբ, ասենք սկզբնական ներկայացնում են 1000 դոլարի պահանջ կամ հայկական դրամով 1 միլիոն դրամի, այդքան չափ դրա 2% չափով պետական տուրք են վճարում, հետագայում ավելացնում են պահանջի չափը եւ հստակեցնում, թե որքան է իրենց պահանջը, բայց այս քաղաքացիական գործի շրջանակներում որևէ պահանջ չկա այդպեսին, միայն հարթունյաներից բռնագանձել, ինչ բռնագանձել, ինչ չափով, ինչ գույք, գումար, որքան գումար, որևէ հստակեցում չկա, իսկ 1 տարի 3 ամիս գործը գտնվի դատարանում եւ պատասխանող կողմին, տվյալ դեպքում հարթունյաններին, այսինքն ինձ ներկայացրին, եւ դատավորին հայտնի չլինի, թե ինչ հայց է ներկայացրել, սա արդեն աբսուրդ է։ Ես թերևս սրանով սահմանափակեմ, մանրամասներ շատ կան քաղաքացիական գործով, բայց ինձ թվում է այս դրվագը հենց բավարարա պատկերացում կազմելու, թե ինչ տրամաբանությամբ եւ ինչ օրեսդրությամբ են շարժում քաղաքացիական գործով կոնկրետ հարթունյանների մասով։